Hi. Hi. What is Gnatze? What is Gnatze? I see I am Gnatze. Okay, can I have it? Okay. Ագնա կամ ինձ որ ես չերևան։ Հասկանե։ Հա, հասկանա։ Սոտակը բան պետք է բռնենք։ Դա խորոված արան, բայց էսի մանա, սխում այն, որ արել եմ։ Այդ կօգտագործենք տակը մի հատ բան կդնենք ին բռնողը։ Հունգուցից վերցրել եմ։ Լավա։ Իմացաք, չէ՞ պատմությունը, չեք իմացել երևի։ Երկար բառը պատմությունը, ստեղի պարկետները իրարից հեռացել են։ Առանձնացել շատ տգեղա, մեկին նոր պարկետ անողը չենք, կամ պետք է կանչենք իրար սեղմեն միացնեն, կամ էլ պետք է գոր գառնեն։ Բրենք գորգը նախընտրեցինք, լավ ավատ չի, հա։ Հայլուտ բեկի բոյին միշտ բան կա, մատնա հետքերը մեր բոլոր ապակիներին։ Մաքրես չմաքրես, լուս ինչ ենք առել քեզ քո սենյակում։ Divider, room divider. Yes! I thought it was for your garden. Oh, that's good. Okay, so what color is it? Sita, get out of here. I'm going to go to the bathroom. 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 Sleeping yesterday and I'm like, oh my god, this is cool. Oh, do I like this? What about? Yes, keep it in the middle of the night. Yeah, but she got it. It's decent. It's decent. Armiak, can you come here real quick? Decent. Thanks, Tavel. No, I see the balloon. Sorry, I couldn't. Sushi. Come on, come on. Yeah, Kapari, she didn't miss you. I'm going to burn out Kapari. So sure, I'm sorry. Մաս չենք վերցրել, որտեղ էս այդ կաթները չենք գտնում, բայց ստեղ մի հատ ագրած, ունս թեմա, մի հատ այթմա արան, թիկապես որ մի հատ այթմա, կամ էր կաթները չուկա, կամ էր այսի հետ տանենք էլի, ստեղ այլ, այսի գնը, այսի հետ կտանենք, մի վարկյանում շուվեն կարուք Հաշվենք սա չենք վերցրել, այս պետք չի, հետ դենք ոչ մա չենք կանդել տանք։ Ու, ես գիտեմ ու դենենք, գիտես որ իմ սենյակով ու իմ բախնիքը մի տեղում է, չէ, որ սենց հա, ստեղ դենեք, որ ոչ մեկ չի գա։ Ես ուզում մի բան անել, բայց բազուկ եմ արդեն եփում։ Իմանեմ անելու։
համով է էփում ամեն ինչ։ Մի չորս բան է էփում, բայց շատ համով է էփում։ Մարդ էլ կա շատ համով սուրճը էփում։ Կամուշկին վառածա։ Էս լայ արա։ Արքաս, արքայ մտքով անցավ չես տեսել դու ընդեղ չէր։ Արքա մի քիչ ցածր նկարահանումների մեջ են մաման պապան։ Ասեց սրանից ա, տեսավ շատ դուր եկավ պրոցեսը, երևի պատկերացրեց ոնց ա։ Հիմա հարևանս այն օրը բաներ ասել, grapefruit ա տվել, թուրինչ։ Ճզմում եմ, ճզում եմ, ինքան հյութեղ ա, այդքան ճզմելուց հետո մեկա մեջը հյութ ա մնում։ Աստի արքա ջան, հելը սպասի, ինչ լավ բան ա, լինի եք։ Երկու հատ է, մեկը ցիտրոնի։ Ֆեղ չեղին է, ոչ սրանից տեսել, ոչ էլ։ Ինչքան ա մնալու դարակումս, չգիտեմ, երբեմն նյարդայնանալու արկղի մեջ դնեմ մամայիս կամ կիսուրիս ուղարկեմ, հարց է, բայց ինչ լավ հարմար պան մնե, ինչ ճզմելիքը, արկա մի քիչ ցածր, իս սիղանակին մարդ ուզում է հանդիստ լրություն լինի, ինձ ես փորձ եմ ուղարկի, կոֆե չի սարի, չմտածես, այսօր ճզմել եմ մի հատ արդեն, մնում ա խմեմ, սառացնում եմ ու ինչ համով հյութ ա լինում, ինքան հյութ եղա, լը հապա հապա, տեսնեք ինչ բան հյութ դուրս գա, այն օրը գովում էի հարևանիս թուրինջները, ասում էի մի թուրինջից 5 բաժակ հյութ ա դուրս գալիս, հիմա հարևան ջան, որ 5 բաժակ դուրս չեկավ, ամոթով ես մնա, խեղճ հարևանս արը բերել է մի բան էլ փորձեր եմ անում, հա գնա մեր տեսնեմ էլի, մի սորքի իմաստը չեմ հասկանում, ասենք կարող եք հանգիստ, ինչ լավ ճզմվում ա, կարելի ա ձեռքով անել, հետո արդեն կրճանքները, այ հիմա ասենց կարելի անել, ձեռքով բամի հատ այդ հավեսով մասը, որ ճզմում ես հյութը ծողում ա, հիմա տեսնենք 5 բաժակա, թե 6 բաժակա մեր հարևանի։ Օքեյ, փոքր բաժակով կա։ Օքեյ, հարևան ջան, քո խաթեր։ Հապա, հապա։ Ոյ, ամոր չէր։ Էլի բանա, այսքանը, որ կարողանաք օրեկան գոնե մի անգամ իրիկունը խմել, ասում են շատ լավ խոլեստրոլ է մաքրում, Արամ ջան, գենացել։ Ահ, ինչ ծարավ է, հիմա ես սրանք օրինակ կուտեի, կորիզները կհանես, միջքները դեմ են կոմ, դեմոնստրացիան վերջացրեցի, կիտրոն քամուկ չկա, կիտրոնը ձեռքով, ձեռքի միջով, մնացինք, մենք սրճենք, հավաքեմ մի հատ ինձ, տրամադրեմ, որ այսօր դեռ նկարահանում եմ, Արամ, ծաղկաման եմ ուզելու, այս ծաղկի համար, ասենք, որ լավա բաղ չի, լավա, լավա, հերում եմ, ամենա ձի ծաղելի, հատիկի, հայ ժողովուրդ, Ուսին ջան, լավ ես, որ ես ու ամուսինս, ինձ մեր պապիկի աթորները, մենք ենք օգտագործում ու շատ հարմարավետ է, ասեմ ձեզ, այսինք մեզ թմենք մեզ պուջում բալիկի տեղ ենք դնում ու սուրջ կամ թեյ եմ խմում ես, հարմարը առաջ, որ ծխում էր, ինքը ես քարին էր նստում, որ սիգարետը ընկող մեր պահում, ծխնելուզը վերև էր գնում էլի ծուխը, հիմա ասում եմ, ոչ ծխում ես, ոչ, են որ ուտեղ նստել այդ չոր տեղը մեջքը ծրելա, ասում արի նստի սիրոն աթորին իրար հետ վայելենք, կվայելենք ուրախանք, արքա մի քիչ ցածր, երկու րոպե ուրիշ խաղ խաղացեք էլի, մեր վայելքի ժամն ա, վայելա, ջոնո, ջոնո, ճամփա դուրս եկել, նստում եմ շատ երկար, երկար չեմ նստել, այսօր ընդամենը 20 րոպե անցած եմ, մի հանճարեղ միտք է առաջանում, հիմա ինչ ենք անում, հետքերի բարեկամներ,
մրցույթի իմաստին։ Խառնել եմ էլի որտեղ։ Սեղանակիցներ մրցույթի իմաստին։ Հարգելի երեխաներ, Արնակ, Լիլիթ, մտել են բները, տենց ենք ասում, ինձ բներից դուրս կան։ Երեխեք, եկեք, մաման հանճարեղ բան է մտածել էլի։ Այս բազմոցը, որը իմ նյարդերի վրա, ինչ որտեղ սկսել է ազդել իմ պատճառներով։ Արևս Արնակին ասա, ուզում եմ այս բազմոցը բերենք մի քիչ TV-ին մոտիկ։ Եվ այլն։ Պլաններից մեջ ինչ է մտնում։ Բազմոցը բերում ենք իր առածվա տեղ։ Որ մի քիչ հանգստանում եմ, թուլանում եմ լեզուս, թուլանում, թլիկ եմ։ Սիրուն կբերենք բազմոցը, հոս, հաջան։ Can we have more? Համբերի, մի կտոր նուր եմ պահել։ Okay, մեկ ու կես կտոր նուր եմ պահել, մի հատ սալատ պետք է պատրաստեմ ռուսականի համար, չգնանք հասնենք խանութ։ Կեսը տվեցի կերավ, հիմա ասում այն մի կեսն էլ եմ ուզում, ինչևից է։ Բազմոց է այստեղ մեծ գորգը սրադիմաց, որ ծառերս իրենց մենակ չզգան, գորգով ծառերով այս բուխարի շատ սիրուն կերևա։ Այդպես, այն սեղան ինձ թվում է տոները վերջացանք և ուրախությունները վերջացավ։ Սեղանը բերում ենք, այս հայելու տակ ենք դնում, մեկ ամ ենք որ ճաշում ենք ընտանյոքով, խոհանոցի սեղանին ենք ճաշում։ Կլասերի ժամանակ էլ դասերի, որ կանայք, տիկնայք, պարոնայք գալիս են դասերի, մյուս սեղանը կբերենք, սիրուն, այդեղ կդնեմ իմ ամեն ինչը։ Այդ է պատմությունը։ Այս մի գորգը ասեցիր ինչ ենք անում։ Այս մի գորգը բան բազմոցով մտնում է, այնտեղ գնում է այն կողմ, շատ լավ ենք որոշել։ Վերջ, ինձ լավ կզգամ, պարակույրիս գույնն եմ ուզում փոխեմ, չգիտեմ ինչ պատճառներով։ Զգուշ, օ՜, դաշնամուր է, ես պատիտակից եմ պատիտակ, Արամ, չէ, առաջվա եմ սխեմա, իչացրե խոտ, հարկա, ասկան այդ իչկան լեգո ենք դպել զիվակի հետերից, պես չէ, դիչում հավակում եմ դնա։ Շատ լավ, աստեղ ազատվեց, արդեն շունչը ստեղն ընկավ, ես սովորեմ, որ ես խոհանոցից ես տարածքը ազատ լինի, մաքուր լինի, ավելորդ մաներ չլինի, մի ընթացք սենց կմնա, ինչև գարունը գա, գարնան հետ նոր հանճարեղ մտքերս արթնանան, որոշենք ինչ ենք անում, ես ճամպուրկը ուրենք դնում։ Այս պատի նկարը կուզես տանեմ իր առաջվա տեղը կախը, աղջիկներին, երեք աղջիկ։ Գնդակը կոնֆիս կապցրել ենք, իր ներվերս չի երկում։ Նայ, ձայնը լսեցինք, գնդակը ծակելու ապապան։ Ուզում ես, դե ասում մի ժամ մի խավա գլուխներս հանգստանա, ուրել է գլուխներս արդեն։ Երկու աղբերով կատաղած դուրը դդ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  մարդ ենք, չէ, օրվա վերջա։ Նյարդեր ունենք, հա։ Mom, basketball is my thing. Okay. And hockey. Այդ գրկեմ միաս, հելեն աննամուս անավուրինն այի, ով ինչից, ես մարդազմա բասկետբոլը իմնա, ես էլ իր համար վայրում է, գո համարդը։ Աղջիկ ջան, կինը ատենց չի պարկի։ Ինչ պետք չի,
Ունիս, իրունես, սես պարգումա, որ փորը սիրենք, որ նոր ենք բերել, սենց սիրտ էր, հիմա մեծացավ, խալը ձևը փոխվեց, կան սիրուն սիրտ էր, ես սիրում ագատ, ես իրունես, բեք, լուկ են էչի, Ստացվեց, ոնց որ կյանքում սենց չեր եղել մեր տունը։